Գագիկ Ծառուկյանին պատկանող Արարատ Ցեմենտը, սպորտային համալիրը եւ մի շարք այլ գույքեր անցնում են պետության վերահսկողության ներքո։ Երևի պետությունը ճիշտ է։ Այո։ Նին պատկանող Էլ արել են։ Ինչ են արել։ Ինչ որ բռնել են։ Մասին, որ Գագիկ Ծառուկյանին պատկանող Արարատ Ցեմենտը եւ սպորտային համալիրը եւ մի այլ շարք գույքեր վերադարձվում են պետությանը։ Լավ է։ Լավ է, գոհ եք։ Շատ լավ է։ Հերիք է։ Որովհետև կոպեկներով ձեռք բերված ամեն ինչը իրանք դարձան հարուստ ու օլիգարխներ, իսկ որ հետ վերադարձնեն, մեր վիճակը երևի ավելի լավ կլինի։ Որ ասում է պետության վերահսկողության։ Իհարկե։ Իհարկե։ Բայց խի կողմ չլինեմ։ Ասեք ինձ։ Ես իրան անձամբ չեմ ճանաչում։ Ես ընդհանրապես իրանով չեմ հետաքրքրված, բայց եթե պետությունը ինչ-որ բան ձեռնարկում է, ուրեմն ճիշտ է անում։ Ամեն բան չի որ պետք է բարձրաձայնեն։ Ճիշտ է։ Ինչ կարծիք ունեք այն մասին, որ Գագիկ Ծառուկյանին պատկանող Արարատ Ցեմենտը, սպորտային համալիրը եւ մի շարք այլ գույքեր վերադարձվում են պետությանը։ Շատ ճիշտ են անում։ Շատ ճիշտ են անում։ Արարատ Ցեմենտում ես հարազատներ ունեմ, որ աշխատում են այնտեղ։ Ինչ պայմաններ է այնտեղ աշխատողների համար։ Ոչ մի նորմալ պայման չկա։ Հետո ինչ են անում։ Ինչ են, այ ոնց որ հեծը վերցրեցին։ Հիմա ոնց է հեծը բարգավաճում։ Նույնն էլ Արարատ Ցեմենտն է։ Այդ մուլտի համար չգիտեմ ճիշտն ասած։ Իսկ ինչ պայմաններ ա, որ ասում եք ահավոր պայմաններ ա, ինչ պայմանների նկատմամբ։ Կամ հսկայական գումարներ են բանանում, բայց դա չի օգտագործվում վերանորոգման համար, ագրեգատների, ասենք, ագրեգատների վերանորոգման համար։ Ոչ մի բան, ուղղակի իրանք իրենց փողերն էին աշխատում։ Այսինքն դուք կողմ եք, որ անցնում է պետության վերահսկողության տակ։ Բա իհարկե կողմ եմ։ Մենք ունենք լավ պետություն, մենք ունենք ժողովրդական ղեկավարություն։ Ես կողմ եմ։